պետական հեղաշրջումի օրերին ու դրանից հետո չեն գնալու Նիկոլ Փաշինյանի հետ։ Երբ որ մենք ասում ենք, որ Հայաստանում ստեղծվել է ինդուստրիալ ավանգարդ, որը թողարկում է մի պրոդուկտ, որը հանդիսանում է այս ռեժիմի շարժիչ ուժային ատելությունը, պետք է մենք նաև ավելենք, որ այդ ատելությունը ինքն իրան չի պարտվում։ Այսինքն ատելությունը ավելանում է, շատանում է, թերևս միակ բանը, որ կարող է լինել Նիկոլի գնալ մնալու այդ կապված, որ ինքը իրավը փոխի ու ասենք սևեռվի հենց Նիկոլ Փաշինյանի ու իր թիմի նկատմամբ։ Այս ալիքը գեներացնող ինստիտուցիոնալ կառույցներ կա, դա ֆեյքերի ֆաբրիկաներն են, որոնք տեղակայված են ինչպես մասնավոր, այնպես էլ պետական մի շարք ոլորտներ, մանդե հայտի տոտալիզատոր ընկերությունից սկսած, պետական վճարովտրային համապատասխան կազմակերպության վերջացրած, հա, ու նաև իրենք կատարում են այդ շախի գծողի դեր, հա, օրինակ Ամերիկյանը ակնարկեց Էրիխ Մխիթարյանին նրան, որ նկատմամբ տեղեկացած հարձակման դեպարկը, ինչ եմ ծեմբերում սրա վրա, ուղղակի ծանոթարմ օրինակն է նրա, թե ինչպես է այդ ֆեյքերի մեքենա զապալիա, ֆիցիլի դինամիկի էֆեկտ ունենում, նա տակացնում է ազնարային կարծիքը, կոտրում է հերթական մարդու արժանապատվությունը չվիրավորելու տաբուն, հա, լայնպես այն համար։ Ու ասպարեզ է մտնում միանգամայն ռեալ փողոցներու փողոցուներ, ովքեր ամենավերջին բառապաշարով ու ամենաբրի, հա, հոգեբանական տերորի գործիքակազմով սկսում են իրենց կարծիքով սպասարկել այս իշխանությունների օրակարգը։ Ու այս չի կարելի, այս պրոցեսը տեղապտույտ ընդունել, չի էլ կարելի համարել, որ եթե վաղ ենթադրենք մենք կարողանանք իզոլուրի դիրք այդ գործիքակազմը արդյունավետ օգտագործել Նիկոլ Փաշինյանի իր թիմի կամ որևիցե այլ քաղաքական միավորի նկատմամբ, նպատակը կարդարացնի միջոցները։ Մենք օր առաջ պետք է մտածենք, ոնց պետք է այդ արատավոր համակարգը կոտրենք ու լուկեր ստեղծենք, հա, տրապեր ստեղծենք, որը հասարակության մեջից արդեն գեր բարձր սանդարտ ատելության կնվազեցնի։ Գործիքակազմը, կարծում եմ, այդպես հեծանիվ հայտնագործել պետք չի, պրոցես ինքնին պատահական չի։ Կարելի է ավերժ ասել, որ հա մարդիկ են, այսինքն նրանց մեջ կա այդ հակվածություն, նրանց մեջ կա պահանջարկ դավատելու, ու ոչ մի իշխանություն, ոչ մի ռեժիմ իզոլում չի մարդուն զրկել այդ միանգամայն բնական ու ռացիոնալ էմոցիաների հակված լինելու սովորույթից, բայց կարելի է կոտրել այն համակարգերը, այն սոցիալական արդյունաբերական միավորները, որոնք մարդկանց մեջ խրախուսում են այդ ատելությունը, իսկ մյուս կողմից մարդկանց մեջ կարելի է կոտրել այդ ատելության անհարկի դրսևորումները։ Ինչա պետք դրա համար ավելի պարզեցնել, որ շատ ակադեմիական չեն չի։ Մեծ հաշվով այս տեղապտույտից ու այս արատավոր համակարգից դուրս գալու համար երկու գործոն է պետք՝ քաղաքական կամ ու պետական ինստիտուտներ։ Հավատացեք, այդ ֆեյքերի ֆաբրիկաները, այդ վերջին շտատիները, ովքեր սեռական բնույթի արյունակներ են գրում անձանրող մարդկանց, այդ խնդիրը լուծվողը ընդամենը 2-3 ամսում, եթե լինի հետևողական աշխատանք ֆեյքերի օպերատորների, այդ ֆեյքերի ֆաբրիկաների տերերի, հա, ինքնությունը բացահայտելու ու հավուր պատշաճի, եթե կուզեք ինկվիզիցիոն միջոցներով նոր տաբու ստեղծել, որ չի կարելի այդպես բանալ։ Ու նաև հասարակության մեջ ամոթի ինստիտուտը վերականգնելու, որովհետև դու կարող ես աջել, նստացնել, չգիտեմ, մահապաժի ենթարկել ֆեյքերի ֆաբրիկայի օպերատորի տնօրենին, բայց այդ տատիկին կա վերջին շտատին, որ գալիս է սեռական բնույթի հայովյան փակելու, այդ լուծումը ոնց որ ատոմային բոմբով ճանչում է, սա ինքը ցանկալի արդյունք չի տա։ Մենք պետք է մտածենք այն գործիքակազմի մասին, որը այդ թվում մողոցության շրջանակներում կվերականգնի այդ շատ սովորական, շատ մարդկային ու շատ ճիշտ երևույթ, ամոթը, որ ամոթը չի կարելի մարդիկ, անկախ նրանք ծանոթ, անծանոթ, քո սիրած, քո չսիրած, քո քաղաքական Հայաստանի համապատասխանով, չհամապատասխանով մարդկանց հրապարակային խոսքով անցնել, հա, խախտել այդ կարմիր գծերը մարդկային բարեկրթության սահմանները։ Մենք պետք է վերադառնանք այն դրան, ինչով թե սովորաբար նույն փողոցները սիրում են բարձրանալ, չէ՞, որ մենք շատ պահպանողական, ադաթավոր, Եվրոպայում ամենա դեպս ամենա դեպս սոցիալական արդյունների համաձայն, որպես դեպս
պատրիարխալ արժեքներ գրող ներկայացող ազգը մենք, բայց արյուն տես, որ նույն մարդով ասում է, որ շատ անկեղծորենը պարտանում է, որ մենք առաջին քրիստոնյա ազգն ենք, լինք աշեր, այն ոնց Նոե եկավ, իջավ, հետո դրանց մենք դառանք քրիստոնյա, հետևից գրում է կոմենտ, այդ ուրկի ու ամուկ բան, սենց միջոր ավելի վատ բան է, որովհետև մոռացել են ինչ է ամոթը, ու այսօրվա իշխանությունները սպասարկում են այդ ամոթի մոռացության այդ դմիրի ռեժիմը, թերևս այս երկու ուղություններում եմ ես տեսնում, քաղաքացիական չզավթված հասարակության պայքարը, որ պետք է սկսել օր առաջ, էլ այսինքն ոչ թե այսօր կամ վաղը մեկ նոր պետք է մտենք հասկանանք, այլ այդ առողջ սեգմենտը հասարակության պետք է պատրաստականություն հայտնի, չընկնել պատրանքների մեջ ու մտածել, որ այդ ալիքը ինքն իրան կորելու է, ինքն իրան չի կորելու, ու ինչպես նշեցի լրիվ պարզացված, որ նաև ողոստները հասկանան, կորելու է միայն ջիկոտի ու հրախուսանքի ինստիտուտի արդյունավետ կիրառության շնորհիվ. Շնորհակալություն, թերևս այսքանը։